Արսկենտրոնի անցնող շաբաթվան ցուդարձով ֆորտունա մարզային եթերում Մանաձորյան օրեր հաղորդաշարի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Անցնող շաբաթը աչքի ընկավ ինչպես քաղաքական, այնպես էլ մշակութային միջոցառումների բազմազանությամբ։ Նախ գլխավորի մասին՝ տեղի ունեցավ Վանաձոր համայնքի 2015 թվականի բյուջեի հանրային լսումները, որի ընթացքին հետևել է մեր տեսախցիկը։ Ռեպորտաժն է պատմում։ Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում անցկացվեցին համայնքի 2015 թվականի բյուջեի հանրային լսումները, որին ավականու 19 անդամից ներկա էր երկուսը՝ Արամ Խաչատրյանը և Կայանե Քալանթարյանը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով համայնքի ղեկավարը 2015 թվականի բյուջեի նախագիծը դրել է հանրային քննարկման, որի արդյունքները ամփոփելուց հետո նախագիծը կներկայացվի ավականու հաստատմանը և դրանով 2015 թվականի բյուջետային գործընթացի առաջին պլանային փուլը կհամարվի ավարտված։ Վանաձորի քաղաքապետարանի ֆինանսական բաժնի պետ Արթուր Սուքյասյանը նախ ներկայացրեց բյուջեի նախագիծը։ Բյուջեի նախագծի հիմքում դրված ֆինանսական քաղաքականության հիմնական ուղղությունները հետևյալներն են. սեփական եկամուտների հավաքագրման բարձր մակարդակի ապահովում, այլընտրանքային եկամուտների ներգրավման գործընթացի հետագա կազմակերպում, ապարքների արդյունավետ կառավարում, բյուջեն նախատեսված ծրագրերի արդյունավետ իրականացում։ Ի տարբերություն պետական բյուջեի, համայնքային բյուջեն չի կարող կազմվել դեֆիցիտով, նկատեց ֆինանսական բաժնի պետը, ապահովելեց, որ բյուջեի կառուցվածքը ընթացիկ տարվա բյուջեի համեմատության փոփոխություն չի կրել։ Բյուջեի նախագծի ձևավորման վրա 2014 թվականին ընդունված օրենսդրական ակտերից ազդեցություն են ունեցել նվազագույն աշխատավարձի մասին օրենքում փոփոխություն։ Նախագիծը կազմվել է Հայաստանի Հանրապետության բյուջետային օրենսդրությանը համապատասխան, հիմքում դրված է համայնքի հարավյան զարգացման ծրագիրը և նախագիծը համարվում է, հանդիսանում է հարավյան ծրագրի բաղկացուցիչ մասը։ Ինչպես և Վանաձորի 2014 թվականի բյուջեի պարագայում, այնպես էլ Վանաձորի 2015 թվականի բյուջեն քաղաքապետ Սամվել Դարփինյանը որակեց որպես գոյատևման բյուջե։ Եթե մենք վերցնենք իրատեսական բյուջեն, որը հարկավոր է այսօր մեր քաղաքի, դա մոտավորապես 20 միլիարդ դրամի մասին է խոսքը։ Բայց քանի որ այդ գումարները չկա և մենք ընդհանրապես կարողանում ենք հավաքագրել նաև պետական դոտացիաներ համամեր հաշվարկել, դա դիմում է 2.240 միլիոն։ Այդ իսկ պատճառով բյուջեի լրի նախատեսված է մենք բոլոր դրապարտամանները, որոնք անհրաժեշտ են քաղաքի գոյատևման համար։ Եթե մեր բյուջեն, ասենք, կարողանայինք այնքան գումարներ ձեռք բերել, որ գոնե յուրաքանչյուր տարի Վանաձոր քաղաքում 10-12 կիլոմետր ճանապարհ վերանորոգեին, կարողանայինք 2-3 մանկապարտեզ վերանորոգեին, քաղաքի առաջապատ տարածքները մի քանի անգամ լայն էին, ծառապատ տարածքները մի քանի անգամ լայն էին, մենք ասենք, որ սա արդարացող բյուջե է։ Բայց քանի որ մենք ընդհանրապես կարողանում ենք 9 պաշտպանել, ես ասում եմ գոյատևման բյուջե։ Նախագիծը ներկայացնելուց հետո ծավալվեց հարցուպատասխան, եղան նաև առաջարկություններ, ինչպես զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների, այնպես էլ ավականու անդամների և հանրային լսումների ներկա քաղաքացիների կողմից։ Ավականու անդամ Արամ Խաչատրյանի երկու առաջարկություններին այն է Սայաթնովայի անվան զբոսայգու լուսավորության և վետերանների ակումբի շենքի վերանորոգման ծախսերը ևս ներառել համայնքային բյուջեի նախագծի մեջ, Սամվել Դարփինյանը առաջարկեց այլընտրանքային տարբերակներ, մասնավորապես կրկնակի մրցույթի անցկացում և բարեկորցների ներդրումների ապահովում։ Գոհար Մովսիսյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Այս շաբաթ տեղի ունեցավ նաև համայնքի ավականու հերթական նիստը, ովքեր էին ներկա նիստին և ինչ որոշումներ ընդունվեցին, իմացեք առաջարկվող տեսանյութից։ Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ համայնքի ավականու հերթական նիստը, որին ավականու 19 անդամից ներկա էր 11-ը։ Նախ քաղաքապետ Սամվել Դարփինյանը անդրադարձավ նիստերից հաճախակի բացակայող ավականու անդամներին։ Տարվա վերջը, եթե տարվա ընթացքում, ասենք, նիստերի կեսից ավելի չհասնակցած ավականու անդամներին, մենք պետք է հրաժեշտ
որովհետև սա առաջերկրի մարտի ուղիղ է եղել։ Հերթական նիստի օրակարգը հաստատվեց միաձայն, ներառված էր 7 հարց։ Դրանցից առաջինը վերաբերում էր Վանաձորի համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի Վանաձորի համայնքի ղեկավարին կից խորհրդակցական մարմնի համայնքի զարգացման քարամյա ծրագրի և տարեկան բյուջեի կառավարման խորհրդի կազմը հաստատելու մասին թիվ 76-ա որոշման մեջ փոփոխություն և լրացում կատարելուն։ Զեկույցով հանդես եկավ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Գագիկ Սիմոնյանը։ Ավականին միաձայն հաստատեց որոշման նախագիծը, միաձայն հաստատվեց նաև վերակարգային երկրորդ հարցը, որն է Վանաձորի քաղաքապետարանի շենքի ջեռուցումը կազմակերպելու համար ժամանակավորապես հաստիքներ նախատեսելուն համաձայնություն տալ և աշխատակիցների աշխատավարձի չափեր սահմանել։ Նույն տարբերակով ոնց որ եղել է նախորդ 2 տարիների ընթացքում, այն է 4 հաստիկ, որից 3-ը օպերատոր, 1-ը պատասխանատու, և դրույքաչափերը որոշակի փոփոխություններ են ելել, առաջարկում են 77,220 դրամ օպերատորների 3 հաստիկների համար, և օպերատորական շարժման և անվտանգության պատասխանատու ռիքարչապը 81,230 դրամ։ Օրակարգային մյուս հարցերի մասին զեկուցեց Գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի պետը։ Հարցերը վերաբերում էին Մամիկոն Ասլանյանին, Անժելա Կիրակոսյանին, Հարինգ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը տարածք հանձնելուն։ Վերջինը Վանաձորի համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի Վահագն Մատինյանին տարածք կոտարելու մասին թիվ 94-ը որոշման մեջ փոփոխություն կատարելուն։ Նշված հարցերին ևս ավականին միաձայն կողմ քվեարկեց, բացառությամբ 5-րդի։ Այն է Արարատ Հովանիսյանին, Գառնիկ Ներսեսյանին և Արշակ Ռամասյանին տարած կոտարելու մասին։ Հարցը չընդունվեց քվեարկության 4 կողմ 4 դեմ 2 ձեռնպահ արդյունքներով, ավականում 1 անդամ չմասնակցեց քվեարկությանը։ Որոշման նախագիծը որոշակի լրացումներից և շտկումներից հետո կներկայացվի ավականու հաջորդ նիստերին։ Բոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ինչ խնդիրներ ունեն դպրոցահասակ երեխաները Վանաձորում, որքանով են պաշտպանված վերջիններիս իրավունքները և ինչ քայլեր են արվում երեխաների իրավագիտակցության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ։ Այս և նմանատիպ այլ հարցեր քննարկվել են Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստին։ Խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նախաձեռնությամբ յուրաքանչյուր տարի 2 անգամ հրավիրվում են նիստ։ Այս անգամ նիստի մասնակիցները Մարզկենտրոնի հանրակրթական դպրոցների փոխտնօրեններն էին, ովքեր էլ հենց զբաղվում են երեխաների դասյարակության գործով դպրոցներում։ Օրակարգում ներառված էր 2 հարց, դրանցից առաջինը օրենսդրական դաշտի փոփոխությունների իրազեկում էր։ Մեկը օրենսդրական դաշտի փոփոխություն է իրազեկման աշխատանքներ դպրոցների համար, որպեսզի ներկայացնենք երեխաների իրավունքները և այն ընդհանուր օրենսդրական դաշտը, որտեղ դպրոց և քաղաքապետան կապը պիտի պահպանվի երեխաների իրավունքների պաշտպանության առումով։ Հիմնականում մենք իրենց տրամադրեցինք ընտանեկան օրենսգրքի երեխաների իրավունքների բաժինը, որտեղ հստակ նաև դերակատար մեր վերապահված հանրակրթական դպրոցներին։ Հանդիպման ընթացքում ներկայացվեցին երեխաների իրավունքների պաշտպանության բնագավառի սկզբունքային և վիճահարույց հարցերը, ինչպես նաև հոդվածներ երեխաների իրավունքների կարծիք արտահայտելու և երեխաների կողմից իրենց իսկ իրավունքները պաշտպանելու վերաբերյալ։ Հանդիպման նպատակներից էր նաև ընդլայնել դպրոց հանձնաժողով համագործակցության շրջանակները։ Հանձնաժողովի նախագահ սկզբում ներկայացրեց օրենսդրական ակտերը և մենք առաջարկեցինք էլ ավելի սերտ համագործակցել պարտադիր ուսուցումից դուրս մնացած տարաբնույթ խնդիրներ ունեցող երեխաների խնդիրների լուծման բնագավառում։ Այդ հարցում բնականաբար դպրոցները առաջինը գիտեն դպրոցահասակ երեխաների խնդիրները, որտեվ ընտանիքից անմիջապես երեխաները դպրոց են մտնում, և դպրոցները խնդրեցինք, որ ցանկացած խնդիր, որ կունենան երեխաները
տարաբնույթ խնդիրներ, ինչպես խնդիր էլ որ կլինի, անպայման համագործակցեն Խնամակալության հոգաբարության հանձնաժողովի հետ և ներկայացնեն երեխաների խնդիրները։ Հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին կկայանա Պոեզիայի և Ասմունքի 22-րդ փառատոնը։ Փառատոնի կազմակերպչական հարցերում ևս ակնկալվում է դպրոցների աջակցությունը։ Կազմակերպչական աշխատանքների համար մենք խնդրել էինք իրենք իրենց կարծիքը հայտնեն և ինչպես համագործակցենք, ինչ անենք, որ հնարավորինս փառատոնները շատ փառատոնը, կոնկրետ Պոեզիայի փառատոնը ավելի լավ կազմակերպվի և այն խնդիրները, որ դրել ենք փառատոնի առջև, հաջողությամբ լուծվեն։ Ինչպես Խնամակալության և Հոգաբարձության հանձնաժողովի նախորդ նիստերին, այս նիստի ընթացքում ևս քննարկվեց մուրացիկությամբ զբաղվող կամ հակում ունեցող երեխաների, նաև պարտուսից դուրս մնացած երեխաներին դպրոց ներգրավելու հիմնախնդիրը։ Քոհարմովսիսյան, Նարեկ Մանուկյան, Վանաձորյան օրեր։ Այժմ մեկ մշակութային լուր։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը մարզային այցելության շրջանակում եղավ նաև մարզկենտրոնում։ Այստեղ մշակույթի նախարարին սպասում էին վանաձորցի արվեստագետները։ Քանդակագործ Սարգիս Ղարիբյանի ցուցասրահ արվեստանոցը 2009 թվականից իր հարկի տակ է համախմբում նկարիչների, քանդակագործների, մտավորականների։ Քանդակագործ Սարգիս Ղարիբյանը և խաչքարագործ քանդակագործ Բոգդան Հովանիսյանը մշակույթի նախարարի կողմից պարգևատրվեցին մշակույթի նախարարության պատվոգրով և Գրիգոր Նարեկացի հուշամեդալով։ Արվեստագետին հիմնականում իր գնահատականը տալիս է ժողովուրդը, բայց իհարկե շատ ավելի մեծ պատիվ է, երբ որ մշակույթի նախարարը ինքն է պարգևատրում մեր արվեստագետին, այսինքն մեր արվեստագետը և գնահատված է իր սեփական ժողովրդի կողմից, իր քաղաքացիների կողմից, նաև բարձրաստիճան պետական պաշտոնյաների կողմից, կոնկրետ դեպքում մեր շատ սիրելի մշակույթի նախարարի կողմից։ Ասեմ, որ մշակույթի նախարարը շատ մեծ ուշադրություն է միշտ դարձրել վանաձորյան մշակույթի և հաճախակի նրա այցելությունները կատարվում է մարզ, վանաձոր և անընդհատ գալու ժամանակ մեր մշակույթի մշակներին ինքը միշտ պարգևատրություններ, կոչումներ է տալիս։ Ինձ համար անակնկալն էր այս մեդալը։ Դե ես իմ գործը պետք է շարունակեմ, ես այդպես գործ եմ անում, նկարելու եմ, քանդակելու եմ, հին երգեր եմ երգելու, խաչքար եմ տաշելու, ազգագրական խումբ եմ բացելու, այսինքն բանից պարզվում է, ես ինձ մար գործ եմ անելու, պետությունից մեդալ է տալու։ Միայն ստեղծագործելու համար սովորաբար չես պարգևատրվում, որտեղ մարդը նաև պետք է հասարակական ակտիվ կերպ ունենալ, ինքը պետք է մասնակցի հասարակական բոլոր խնդիրներին, ինքը պետք է կարողանա էպիկենտրոն դառնալ մշակութային իրադարձությունների, այ հենց դրա համար և իրենց ստեղծագործական սխրանքի համար և նաև հասարակական կերպարի համար։ Հաղորդման այս հատվածում մարզական լրահոս։ Լոռեցի մարզիկները շարունակում են հաջողություններ գրանցել։ Այս անգամ հանրապետական առաջնությունից հաղթանակով վերադարձել են Լոռու մարզը ներկայացնող մեր բասկամարտիկները։ Մայրաքաղաքում կայացավ Բասկամարտի հանրապետական մրցաշար արտակարգ իրավիճակների նախարարության նախաձեռնությամբ։ Մրցաշարին հանդես են եկել Հայաստանի ուժեղագույն մարզիկները, ինչպես մայրաքաղաքից, այնպես էլ մարզերից։ Մրցապայքարում թիմային հաշվարկով Լոռու մարզը գրավել է առաջին տեղը, նվաճելով 5 ոսկե, 4 արծաթե և 4 բրոնզե մեդալ։ Շատ ուժեղ տղաներ կային, բայց մենք գիրովականի խումբով ավելի լավ էինք պատրաստվել և կարողացանք լավ հանդես գայինք։ Մարզիկները բավականին լավ էին պատրաստված, ուժեղ մարզիկներ շատ կային։ Հաղթանակած մարզիկներին քաղաքի մուտքի մոտ դիմավորեցին մարզասերներն ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ։ Գրանցած արդյունքներից գոհ էին նաև մարզիչներն ու Բասկամարտի ֆեդերացիայի ներկայացուցիչները։ Ավելի շատ փորձեր, մարզիկները միմյանց ճանաչում են և իրենց թույլ և ուժեղ կողմերի վրա ուշադրություն են դարձնում։ Եվ նորեկները ունեցանք, որոնք շատ լավ հանդես եկան և հետագայում ավելի կատարելագործվեն։ Նախ շնորհավորում եմ Ալեքս Մարզակումբի թիմի անդամներին և մարզիչ Արամ Զորաբյանին հաղթանակի կապակցությամբ, որ իրոք շատ ուժեղ և բարդ պայքար է եղել։ Առաջի դեպք չի, որ առիթ ունեմ շնորհավորելու և պարտանալու նրանց հաղթանակներով, այս անգամ էլ տղաները ապացուցեցին, որ Հայաստանում լավագույնների շարքերում են։ Սրտանչնորհավորում եմ և ցանկանում եմ մեր վանաձորցի բոլոր
մարզիկներին, ովքեր կմեկնեն քաղաքից որևիցե առաջնության, որպեսզի նմանատիպ հաղթանակներով վերադառնան մեր քաղաք և հաջողության բերքրանքը պարգևեն բոլորիս։ Մնում է հուսալ, որ մարզի այս հաղթանակը վարակիչ կլինի մյուս մարզաձևերի համար։ Կոայմովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Լոռու մարզի սեղանի թենիսի ֆեդերացիան նոր նախագահ ունի։ Մանրամասներին ծանոթացեք հաղորդման վերջին ռեպորտաժից։ Սեղանի թենիսի սիրահարներն ու պրոֆեսիոնալները մեկ վայրում են։ Տեղի ունեցավ Սեղանի թենիսի ֆեդերացիայի հերթական կոնֆերանսը։ Հավաքվելու հիմնական առիթը Լոռու մարզի Սեղանի թենիսի ֆեդերացիայի նախագահի ընտրությունն է։ Օրակարգային երկրորդ հարցը Լոռու մարզի Սեղանի թենիսի ֆեդերացիայի նախագահության կազմի ընտրությունն էր։ Լոռու մարզի Սեղանի թենիսի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում առաջադրված միակ թեկնածուն անցավ միաձայն։ Վերջինս խոսեց ֆեդերացիայի հետագա անելիքներից։ Մենք համախմբենք, միասին, միամուր, ռուս կազմենք ու աշխատենք մեր նպատակների համար։ Իմ խնդրանքը դա է։ Մնացածը միասին որոշենք, քննարկենք մեր անելիքները, այն ինչու չի արվել, այն ինչու պետք է արվի։ Կոնֆերանսի ընթացքում քննարկվեցին մարզում Սեղանի թենիսի բնակավարում առկա խնդիրները, դրանց լուծման հնարավոր եղանակները։ Գլխավոր նպատակը հաջորդ տարի անցկացվելիք համահայկական խաղերին պատշաճ ներկայանալն է։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր Վանաձորն այս շաբաթ, իսկ թե ինչպիսին կլինի վաղը, կախված է յուրաքանչյուր վանաձորցու հոգատար և պատասխանատու վերաբերմունքից նաև։ Ձեզ ուզող հարցերը կարող եք ուղարկել մեր էլեկտրոնային փոստին։ Հասցեն ամփոփող է վանաձորյան օրեր@mail.ru։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնացեք խաղաղությամբ։